Այսօր հունիսի 12-ն է, օրը 5:07-ի եթերում խոսում հեռուստաընկերության կապանուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն վերջերս հայտարարել էր, որ հայոց ցեղասպանության 100-ամյակին ընթերցած Թուրքիան նոր 3 քայլերից բաղկացած կոմբինացիայի նախապատրաստում, սակայն դրա համար Հայաստանը պետք է դուրս գա Լեռնային Ղարաբաղից։ Թուրքիայի կողմից համագործակցություն պետք է սկսվի հայկական Սփյուռքի հետ։ Այսօր հակադարձելով այս խոսքերին, Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը վերահաստատեց, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը չպետք է կապվի Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հետ։ Նա նշեց, որ ի տարբերություն Թուրքիայի առաջարկած կոմբինացիաների, միջազգային հանրությունն առաջարկում է այլ կոմբինացիա, օրինակ արտանագրությունների վավերացում առանց նախապայմանների։ Թուրքիան անցնող 97 տարում ձախողվել է այս ուղղությամբ լուրջ քայլեր անելուց և պատմության հետ առերեսվելուց։ Եթե հաջորդ 3 տարվա համար նույն ոճով է գործելու և առաջարկում է ինչ-որ քայլերի կոմբինացիա, որոնք ոչ մի տեղ չի տանում, ձախողվելու է, ասաց Էդվարդ Նալբանդյանը։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախ համառոտ։ Մարզկենտրոնի խմելու ջրի անվտանգության հարցը գոնե հիմա լուծված կարելի է համարել։ Միջև այդ հարցերը չլուծվի, չեն շահագործելու մնացած աշխատանքները։ Իհարկե, այսօր ոչ միայն ապահովում են այս ջրից օգտվում, այլ այս համայնքը միջև Մաքրմակայանը օգտվում այս գետը ջրից։ Սոցկարտերի նպատակահարմարության և ընթացքի մասին։ 2012 թվականի հունիսի 1-ից ուժի մեջ է մտել հանրային ծառայությունների մասին օրենքը, որը ուժը կորցած է ճանաչել սոցիալական ապահովության քարտերի մասին օրենքը։ Կապանի մշակույթի պալատի ամառային ճամփարի առաջին հերթափոխը մոտենում է ավարտին։ Մենք պատրաստվում ենք ճամփարի փակման համերգային ծրագրին։ Ես ուզում եմ, որ մեր ջոկատը ամենալավը ելույթ տա։ Վաղը շատ վերջին օրն է ճամբարի։ Մենք պատրաստվում ենք համերգի։ Վերջին օրերին աղմկահարույց թեման Կապանի դրամատակարարման համակարգի վտանգը կանխելն էր։ Անկեղծության համար նշենք, որ թե լրագրողական և թե հասարակական կառույցները միակամ էին կանխել նոր հանքավայրի բացումը, որը պետք է գտնվի քաղաքի ջրարի վերնամասում։ Կապանից դեպի հյուսիսարևմուտք գտնվող Գեղի գետի ավազանի տարածքում Բամու Մետալ ընկերությունը, որը նողագնահատողական աշխատանքներ իրականացնելու նպատակով այս օրերի նախապատրաստական միջոցառումներ է ձեռնարկում, վերակառուցվում է մի ճանապարհ, որը մի քանի անգամ հատում է Կապանի խմելու ջրի ջրահավաք ավազանի սանիտարական գոտին։ Փոլերով ագնում, ամեն ինչը փոլերով։ Միանգամից չեն կարա։ Կա կախտեսումային պաշարներ, որոնք կախտեսում են, որ հա, ասենք բանկ։ Հետո ըստ փոլերի գնում է աշխատանքների ծավալների մեծացում։ Կենտրոնացում այնտեղ, որ մասն է, ինչ է, ավելի խորացված, ընդերքը ավելի խորքերը, ու դրանից հետո որոշում են պաշարներ, կա կատեգորիաներ պաշարներ, ասենք ավելի հավաստի։ Հուլիսի 11-ին մի խումբ լրագրողներ և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ իրավիճակին ծանոթանալու նպատակով այցելել են նշված գոտի։ Տեղում գտնվող փորձագետ Ռուբիկ Հովանիսյանը պատասխանեց լրագրողներին հուզող որոշ հարցերի, այդ թվում արդյոք հանքի շահագործումը կվտանգի Կապանի խմելու ջրի անաղարտությունը և արդյոք իհայտ կգան բնապահպանական խնդիրներ։ Ես ինքս բնապահպանության խնդիրներ լուծող եմ և հետևող եմ, ես չեմ թողնի ինչ-որ բնապահպանական խնդիր առաջանա։ Նախքան որևէ հանքավայրի բացումը կամ դրա շահագործումը կազմակերպում են հանրային լսումներ ու քննարկումներ։ Լսումների ժամանակ պարզ մարդկանց բացատրում է, որ միջև այդ հարցերը չլուծվի, չեն շահագործելու մնացած աշխատանքները։ Իհարկե, այսօր ոչ միայն ապահովում են այս ջրից օգտվում, այլ այս համայնքը միջև Մաքրմակայանը օգտվում այս գետը ջրից։ Առաջնահերթությունը մերն է, որ մենք այս հարցով ավելի շատ բանանիքը, միջոցներ ձեռնարկեն։ Դրա համար մենք ավելի շուտ ենք հետևում այս գետի ջրից։ Իհարկե, անձրևներից ամբողջ գետերը վարարում է և կեղտոտում է, դրա դեմը չես կարող անես։ Հուսանք առաջիկայում հնարավորություն կընձեռնվի հանդիպել Բամու Մետալ ընկերության սեփականատերերի հետ և ավելի սպառիչ պատասխաններ ստանալ։ Նախակրթարաններում նորոգման աշխատանքները շարունակվում են, մեր հաջորդ տեսանյութը Կապանի համար մեկ նախակրթական հաստատության մասին է, որտեղ բարեկարգման աշխատանքների հովանավորներից է նաև Dino Gold Mining Company-ն։
Նոր ուսումնական տարում Կապանի համար 1 նախակրթարանը կունենա նորոգված եւս 2 խմբասենյակ։ Արդեն 1 ամիս է այստեղ շինարարական աշխատանքներ են ընթանում։ Ամբողջությամբ նորացվում է երկրորդ հարկի 2 խմբասենյակները։ Սկզբում որոշվել էր նորոգել միայն սանհանգույցները, բայց հաշվի առնելով, որ ամառային արձակուրդների շրջան է եւ հաճախելիությունը նվազել է, որոշվեց նորոգել նաեւ խմբասենյակները։ Շինաշխատանքներն իրականացնում է Էվիամ ընկերությունը։ Սալիկապատ մո արդեն մի հատված մի մասը շատ մասը ավարտված է, այս մի մասը շարունակում է, ես խմբասենյակներն էլ ընթացքի մեջ դուրս լուսամուտ Եվրոպեի տեղադրվի հատակնա լամինատ, օբշի ռեմոնտ։ Խոստմանը հավատարի մնալով, Dino Gold Mining ընկերության տնօրինությունը երեխաների համար իրականացվող այս ծրագրում ևս իր բաժին մասնակցությունն ունի։ Այս աշխատանքների համար միջոցներ են հատկացվել նաև տեղական բյուջեից։ 40-ամյա պատմություն ունեցող կրթօջախը լավագույններից մեկն է համարվում։ Տնօրեն Քրիստինե Սողոմոնյանը վստահեցնում է, որ հարմարավետ ու լավ պայմաններում աշխատանքի արդյունքները ավելի նկատելի կլինեն։ Մեր մանկապարտեզում 6 խմբասենյակներից միայն մեկն է, որ կապիտալ նորոգված։ Այս պահի դրությամբ 2 խմբասենյակներ կապիտալ նորոգվում են իր սանհանգույցներով, խմբասենյակով, խանութային մասով։ Միշտ եւ ծնողը եւ երեխան եւ ինչու՞ չէ նաեւ դաստիարակները ձգտում են նորոգված խմբասենյակներում աշխատել, որովհետեւ իրոք այդ գեղագիտական հաճույքը բոլոր կողմից ստանում են։ Հիմա արդեն 2 խմբասենյակ եւ կունենանք նորոգված, կդառնա 6 խմբասենյակներից 3-ը նորոգված։ Բոլոր պայմանները ստեղծելու, որպեսզի երեխաները այստեղ լավ զգան։ Գույքի տեսակունից մասամբ նոր գույք ունենք, մնացածը միջև օգոստոսի վերջը ինստիտուտը կհասնենք թարմացնել, նորացնել։ Նախակրթարանն ունի 150 երեխայի համար նախատեսված 6 խմբասենյակ։ Նոր ուսումնական տարվա համար արդեն մեծ թվով դիմումներ են ստացվել, բայց շատերին ստիպված կլինեն մերժել։ Այս պահի դրությամբ 70 հերթագրված երեխա ունենք, բայց որից 50-ին ենք կարողանալու ընդունենք, որովհետև 50-ին ենք ճանապարհել եւ այդքան ազատ տեղ ունենք, բայց հնարավորինս էլի անում ենք, որպեսզի երեխաները դրսում չմնան, հերթագրում ենք, գալիս են սեպտեմբերի երեխաներ, որ չեն հարմարվում, են գնում են հերթագրվածներին քիչ-քիչ հեռախոսազանգերով, հնչում ենք եւ վերին տեղավորում։ Շինարարները խոստացել են մոտ 1 ամսից ավարտել աշխատանքները եւ նոր ուսումնական տարվա առաջին օրը երեխաներին հաճելի անակնկալ մատուցել։ Սոցքարտի կիրառումը ժամանակին մեծ աղմուկ էր հանել ու հիմա հերթական գործառույթները լրացուցիչ պարզաբանումների կարիք է ստեղծում։ Հարցի վերաբերյալ զրուցել ենք ոլորտի պատասխանատուի հետ։ Քաղաքացիներին տրված սոցիալական քարտերը շարունակելու են գործել։ Պարզապես փոխվում են դրանց տրամադրման մեխանիզմներն ու տրամադրող մարմինը։ Այս մասին հայտնեց սոցիալական ապահովության պետական ծառայության Կապանի տարածքային բաժնի պետ Արմեն Բեգլարյանը։ 2012 թվականի հունիսի 1-ից ուժի մեջ է մտել հանրային ծառայությունների մասին օրենքը, որը ուժը կորցրած է ճանաչել սոցիալական ապահովության քարտերի մասին օրենքը։ 12 թվականի հունիսի 1-ից սոցիալական քարտերի փոխարեն քաղաքացիները կստանան հանրային ծառայությունների համարանիշ։ Սոցիալական քարտ չլնելու տեղեկանքի փոխարեն քաղաքացիները նորից կստանան հանրային ծառայությունների համարանիշ չունենալու տեղեկանք։ Այսինքն ինչ ասա նշանակում, ասի քաղաքացիներ կան, ովքեր չէին ուզում առաջ սոցիալական քարտեր ունենային, դիմում էին գրում, նրանց հատկացում է սոցիալական քարտ ունենալու մասին տեղեկանք։ Հիմա էլ եթե նրանք ցանկություն ունեն հանրային ծառայությունների համարանիշ ձեռք բերեն, դիմում են գրելու իրանց տրամադրվելու տեղեկանք, որ իրանք ունեն հանրային ծառայությունների համարանիշ։ Այն անձինք, ովքեր արդեն ունեն սոցիալական քարտեր, շարունակելու են օգտագործել դրանք, իսկ նոր օրենքի տրամաբանությամբ համարը վերանվանվում է հանրային ծառայությունների համարանիշի, այսինքն անվանումն է փոխվում, բայց ներսի սկսած բազային գեներացումից մինչև այլ ցուցանիշներ մնալու են նույնը, ասաց Արմեն Բեգլարյանը։ Այն քաղաքացիները, ովքեր մինչև հունիսի 1-ը ընկած ժամանակաշրջանում ունեցել են սոցիալական ապահովության քարտեր նույն ձևի գործելու է, ինչպես հունիսի 1-ից սկսած ծառայությունների համարանիշները, իսկ որտեղից են ստանալու հանրային ծառայությունների համարանիշ, ուրեմն յուրաքանչյուր քաղաքացի դիմելու է իր տարածքի պետական ռեգիստրին, ասենք կառավարության լիազորված մարմնին այդ գործով,
ընդգործող կառավարության լիազորված մարմինը այսօր Հայաստան Հանրապետության ոստիկանությունն է իր բոլոր անձնագրային բաժանումներում, այսինքն ապանում քաղաքացին պետք է դիմի մեր կապանի անձնագրային բաժնին։ Ժամանակին հասարակությունն ու հոգևորականությունը պայքարում էին սոցիալական քարտերի դեմ, իսկ իշխանությունը ջանք չէր խնայում մարդկանց համոզելու, որ սոցքարտը ոչ թե սատանայական չիպ է, այլ ընդամենը փաստաթղթերի շրջանառությունը հեշտացնելու միջոց։ Նշենք, որ այս փոփոխություններն արվում են ոստիկանության կողմից նոր անձնագրերի ներդրմանը նախորդած օրենսդրության պահանջով։ Իմ այդ բոլոր ծառայությունները, այլև սոցիալական ապահովության քարտերը վերանալուց հետո ծառայությունը չի մատուցում, հանրային ծառայությունների համարանիշը տրամադրվել է անձնագրային բաժինների կողմից։ Թե այդ հանրային ծառայության համարանիշը արդեն իրենից ինչ է ներկայացնում։ Այն քաղաքացիները, ովքեր ունեն գործող նմուշի անձնագրեր և իրենց անձնագրերը վավեր են մինչև որոշակի ժամանակահատված, այդքան ժամանակահատվածում ուժի մեջ են սոցիալական քարտերը, դրանք շրջանառությունից դուրս չեն եկել, ուղղակի տրամադրումն է ավարտվել։ Հունիսի 1-ից կիրառության մեջ են մտել նաև նոր կենսաչափական անձնագրերը և նույնականացման ID քարտերը։ Վերցնենք նույնականացման քարտերը, դա պարզաբան մեր նահանգամանքով, որ քաղաքացիները այդ նույնականացման քարտը որ կա, տվյալ քաղաքացուն վերաբերյալ բոլոր տեղեկատվությունը ներառում է մեջը, ասենք ենթադրենք ուզում ենք մուտք գործենք Եվրոպա, այդ քարտը, որ ասենք ստուգում են տվյալ երկրի ասենք սահմանապահները, տեղեկությունը շատ արագ մուտքագրումը, շատ արագ ուրեմն իրանք ուսումնասիրում են և քաղաքացին շատ արագ է մուտք գործում տվյալ երկիրը, բայց որ ասենք Հայաստանի Հանրապետության անձնագրով է մուտք գործում, այդ տեղեկատվությունները չեն լինում, նրանք միջև ստուգում են ահագին մեծ բարդությունների առաջացում։ Կենսաչափական անձնագրերը ավելի լավ պաշտպանված կլինեն, կհամապատասխանեն միջազգային ստանդարտներին և կթեթևացնեն վիզային ռեժիմը։ Դա գործող նմուշի անձնագրերի նման անձնագիր է, ուղղակի բաղկացած է 40 էջից, իսկ նույնականացման քարտերը զուտ Հայաստանի ներսում օգտագործման համար են նախատեսված և մասնագետների հավաստմամբ բազմաֆունկցիոնալ են։ Դա պլաստիկ քարտ է, արժե 3000 դրամ, իսկ կենսաչափական անձնագիրը 25000 դրամ։ Ավելացնենք, որ նոր կենսաչափական անձնագրերը դեռևս պարտադիր չեն։ Ճամփարային առօրյայի վերջին օրերը պակաս հագեցած չեն, դրանք անգամ ուժերի լարում են պահանջում ջոկատը արժանի ներկայացնելու համար։ Ահա այստեղ է, որ իրար օգնելու անհրաժեշտությունը ի հայտ գալիս։ Ավարտին է մոտենում ամառային հանգիստ ճամփարի առաջին փուլը և ճամփարականները նախապատրաստվում են հրաժեշտի համերգին։ Յուրաքանչյուր խումբ իր ելույթների ցանկն արդեն պատրաստել է։ Կլինեն ժողովրդական ու ժամանակակից պարեր, երգեր ու փոքրիկ բեմականացումներ։ 5 ջոկատներից ամեն մեկը ձգտում է լավ ներկայանալ համերգին, որին ներկա են լինելու իրենց ծնողներն ու ճամփարի հովանավորները։ Մենք պատրաստվում ենք ճամփարի փակման համերգային ծրագրին։ Ես ուզում եմ, որ մեր ջոկատը ամենալավը ելույթը, որովհետև մեր ծնողներն են մեզ դիտելու և շատ հյուրեր են լինելու, մշակույթի կենտրոնի ողջ ազնակազմն է մեզ նայելու։ Ուզում եմ, որ ասեմ, որ ամենալավը մենք ենք։ Տրամադրված ենք շատ լավ, ուրախ եմ, որ այսպիսի լավ բան կա։ Հիմա վաղը վերջին օրն է ճամբարի, մենք պատրաստում ենք համերգի, ուզում եմ, որ մենք հաղթենք։ Երկշաբաթյա ճամբարի ընթացքում երեխաները շատ հետաքրքիր ժամանակ են անցկացրել ու ափսոսում են, որ ճամբարն ավարտին է մոտենում։ Մտածում եմ, որ կգնամ գյուղ, ուրիշ տեղեր կգնամ, բայց չէ, իմացա, որ այստեղ ավելի լավ է։ Այստեղ շատ լավ է անցնում, մենք չենք պատկերացնում, որ այս տար այսենց լավ բաներ կլինի, մենք անցած տարի ենք եկել այստեղ, անցած տարվա համեմատ այս տար լավ է, մեզ լիքը բաներ են սովորացնում, ինչ դպրոցում չեն սովորացնում։ Ամենածանր աշխատանքը բաժին է հասել ջոկատավարներին, ովքեր թեև խոստովանում են, որ այդքան մեծ թվով երեխաների հետ աշխատելը դյուրին չէ, բայց եւ իրենց լավ են զգում, որ կարողացել են իրենց գիտելիքներով օգտակար լինել երեխաներին։ Ճիշտ է, մի փոքր հոգնեցուցիչ է, բայց մենք աշխատում ենք, որովհետև աշխատում ենք մեր երեխաների համար, կապանցի երեխաների, մեր ազգի ապագայի բալիկների համար։ Հուլիսի 13-ին ժամը 15-ին մշակույթի կենտրոնի մեծ դահլիճից առաջին հերթափոխի մասնակիցները հանդիսավորությամբ հրաժեշտ կտան ճամփարին, իսկ հուլիսի 16-ին ճամփարը կընդունի երկրորդ հերթափոխի երեխաներին։ Իդեպ, ճամփարի կազմակերպիչները տեղեկացնում են, որ երկրորդ հերթափոխի տեղերն արդեն լրացել են և այլևս դիմումներ չեն ընդունվում։ Այսքանը եթերում Խոստուփ հեռուստաընկերության կապանուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումներ, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Բարի գիշեր։
Thank you.